Mecanism, որը ըստ էության պարտադիր ապահովության մեխանիզմ է, սակայն ռիսկերի պարտադիր ապահովության։ Եվ ահա մենք այսօր ուզում ենք մի քայլ կատարենք դեպի քաղաքական աշխարհը ևս եւ ներդնենք մեր երկրում այդ պարտադիր ապահովագրությունը։ Եթե իմ մասին խոսեք, ես իսկապես շատ գոհ կլինեմ։ Այսօր մեծանուն գրող արձակագիր Հրանտ Մաթևոսյանը կդառնար 75 տարեկան։ Հայ մեծերի պանթեոնում, որտեղ իր վերջին հանգրվանն է գտել մեծ վարպետը, հավաքվել էին երկրի գործադիր և օրենսդիր մարմնի ներկայացուցիչները, գրողի հարազատները, մտերիմները, նրա անունը կրող դպրոցի սաները, մարդիկ, որոնց մեծ արձակագրի հետ արյունակցական կապը չէ, որ շղթայում էր։ Կոմիտասի անվան պանթեոնում հավաքված էին մարդիկ, որոնց համար Հրանտ Մաթևոսյանն օրինակ էր ու հայի տեսակ, ուսուցիչ ու մեծ ընկեր։ Մարդիկ, որոնց համար Հրանտ Մաթևոսյանը մեծություն էր։ Նա գրականություն եկավ գյուղի, այնտեղ ապրողների միշտ ու կացի նկարագրությամբ, ավանդական գյուղի թեման, սակայն նոր շնչով ու գրչով դարձավ նոր պատմություն։ Մենք ենք մեր սարերը, ահնիձոր, ծառերը, աշնան արև։ Մտավորականի գրիչը վերծանել է հայ գյուղի ամբողջ փիլիսոփայությունն ու լեզվամտածողությունը։ Հենց այս պատճառով էլ նրա ստեղծագործությունների հիման վրա էկրանավորված գործերը սիրեցին բոլորը, ու նա ավելին չէր ուզում։ Ինչպես մի անգամ ասել է գրողը, իմ ցանկությունն է հարցազրույցներ չտալ, չխոսել, բանավոր չսպառվել, որովհետև մի անգամ եթե անդրադառնում ես, հետո դառնում է ծամծմված, կորցնում է հարգանք ներշնչող մտքի գաղափարը։ Քչերի մասին են ասում ազգի տեսակ, հայի տեսակ, Հրանտ Մաթևոսյանի մասին այդպես ասում են։ Հրանտը իհարկե բացառիկ երևույթ էր, իմ կարծիքով իմ տպավորության, միշտ այդպես եմ զգացել, որ Հրանտի ջղերը մնցր դրսից լինեին, ամեն ինչին արձագանքում էր, շատ սուր, շատ ճիշտ, շատ խորը, և այդ բոլոր արտահայտվում էր իր գրականության մեջ։ Աշոտ Ադամյանն իրեն երջանիկ մարդ է համարում, որ հնարավորություն է ունեցել Հրանտ Մաթևոսյանի հետ շփվելու ու նրա կրտսեր ընկերը լինելու։ Ինձ համար Հրանտ Մաթևոսյանը նախ առաջին հերթին իմ խիղճն է, երկրի խիղճն է, իր խոսքով, իր վեպերով, իր հրապարակախոսական նյութերով, ամեն ինչով, այսինքն մարդ, որը որ խոսքի արժեքը գիտեր, ծանր մտքի իմաստով, ծանր մարդ էր, բայց հետը շփվելը շատ շատ հաճելի է, շատ թեթև ու շատ բարձր, լավ է իսկ ես, մեծ ասաց է իսկ։ Իսկ մեծ վարպետի որդին Դավիթ Մաթևոսյանը հպարտ է, որ իր հոր թողած գրական ժառանգությունը սիրված է բոլորի կողմից։ Ամենակարևորը այն է, որ այդ ժառանգությունը չափորոշի չէ դառնում, ամեն օր չափորոշի չէ դառնում սերունդների համար, եւ ես տեսնում եմ, որ սերունդներ կան, որ այդ արձակը իրենց հետ է, իրենց մեջ է և իրենց մեջ վերարձարձվում է։ Հոշերի գիրքը նախատեսվում, ԱՊՀ-ի մակարդակով միջպետական, համապետական փառատոն է նախատեսվում, Հրանտ Մաթևոսյան փառատոն, ինչպես Հայաստանում, այնպես էլ ԱՊՀ երկրներում։ Նույնիսկ մի երկու բան ունենք արտասահմանում թարգմանաբար տպագրելու, ծրագրեր ունենք, որ ես հույս ունեմ այս տարի իրականացնել։ Մտերիմների համար այսօր գլխավորը Հրանտ Մաթևոսյանի անվան մշակութային կենտրոնի կառուցման հարցն է, որի համար տարածքն արդեն հատկացված է։ Ռուզան Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Փետրվարի 14-ին հայ առաքելական եկեղեցին կտոնի տիարն դարաչը, որը ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի տնօրինությամբ հրճակվել է նորապսակների օրհնության օր։ Տիարն դարաչի տոնակատարությունները սկսվում են փետրվարի 13-ին, երեկոյան ժամը 17-ին։ Փետրվարի 14-ին տիարն դարաչի տոնական սուրբ պատարագից հետո բոլոր եկեղեցներում կկատարվի նորապսակների օրհնության կարգ, զորացնելու նրան սիրո և հավատարմության դաշինքը։ Մարդիկ եկեղեցում վարվող մոմից պետք է վառեն իրենց մոմերը, Քրիստոսի փրկարար լույսի խորհրդանիշը իրենց հետ տուն հանելու համար։ Ժողովրդական ավանդույթի համաձայն եկեղեցուց դուրս բերված մոմի կրակով վառում է նաև տիարնդարաջի խարույկը։ Ուշենք, որ տիարնդարաջ նշանակում է տիրոջն ընդառաջ գնալ։ Հայ առաքելական եկեղեցին ամեն տարի մեծ հանդիսավորությամբ է նշում այս տոնը, քանի որ հենց փետրվարի 14-ին է 40 օրական մանուկ Հիսուսը ծայաբերվել տաճարին։ Այս տարի եկեղեցական տոներից տիարընթարաշն ու մեծ պահքի սկիզբնազարգվում բարեկենդանի տոները համընկել են։ Դրանք նշվելու են փետրվարի 14-ին։ Կրնդեզի կամ տիարընթարաչի տոնախմբությունը հայ առաքելական եկեղեցին սկսում է 13-ի երեկոյան՝ Մանուկ Հիսուսին խորհրդանշող լույսի փառաբանությամբ։ Կահաման Սուրբ Խորանից վերցրած լույսը բաժանում է հավատացյալներին, որոնք մոմի օրհնված լույսը տանում են իրենց բակերի կրակը վառելու։ Տիարընթարաչը ինքը եկեղեցական ուրեմն ավանդության եկեղեցական իմաստով տիրոջն ընդառաջ գնալն է, որը որ կապված է ավետարանական այն դրվագի հետ, Ղուկասի ավետարանի մեջ է խոսում, երբ Մարիամը և Հոսեփը իրենց մանուկ զավակին Հիսուսին տանում են տաճար, ընծայելու տաճարին, ծնունդից 40 օր հետո։
Ավանդության համաձայն ծնողներն իրենց փոքրիկին ծնվելուց 40 օր հետո պետք է տաճար տանեն երեխային 45-ից հանելու եւ օրհնելու համար։ Այդպես էլ մենք Հիսուսի ծնունդից 40 օր անց տոնելով տրնդեզը ընդունում ենք Մանուկ Հիսուսին ընդառաջ գնալով նրան։ Տոնը նաև նոր նշանվածների եւ նորապսակների համար է։ Զույգերը քահանայից օրհնություն ստանալով ճրակը տանում են իրենց տուն, որպեսզի այն օրհնվի տիրոջը խորհրդանշող լույսով։ Ամբողջ այս մեծ պահքի շրջանը կարող են բնութագրել իբրև հոգևոր ճամփորդություն։ Երբ որ սկսում ենք բումբարի կենթանին հաջորդող 2 շաբթի օրվանից պահքի այս շրջանը, ոտք ենք դնում ճանապարհի վրա, որ մեզ հանում է դեպի լուսավոր հարություն, Քրիստոսի սուրբ հարություն, դեպի Աստված։ Ազգագրագետ Հասմիկ Աբրահամյանը նշում է, որ հայերը ժողովրդական տոների մեջ դեռընթարաշն առավել հանդիսավոր ուշքեղությամբ են նշել, վերադասելով նույնիսկ այն կաղանդից։ Մարդիկ հավաքվել են խարույկի շուրջ, երգեր հորինել, պարել ու զվարճացել, ինչը հայկական մշակույթի համար մեծ արժեք է ունեցել։ Այստեղ արտացոլված է թե ժողովրդական բանահյուսությունը, ժողովրդական երգերի եւ այդ ձևավորվող ասույթների ձևով, թե ուրեմն այստեղ արտահայտված են նաեւ ժողովրդական խաղերը, ժողովրդական երգերը, ժողովրդական պարերը։ Այսինքն մենք կարող ենք տեսնել, որ սա մի ինչ-որ փոքր միկրոհամալիր է ժողովրդական մշակույթի, պարզապես յուրաքանչյուր տոնի մեջ կարծես ինչ-որ մի առանձին համալիր ավելի շատ է դրսևորվում։ Մեսրոբ Աբեղա Պարսամյանի խոսքով շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ կարողանա գիտակցել տոնի խորհուրդը եւ այն որքան հնարավոր է մոտ պահել եկեղեցում կատարվող ծիսակարգերին։ Սիմա Վարդանյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Ոստիկանության նորապսակ զույգերի համար այսօրը երկար կհիշվի։ Ոստիկանապետ Ալիք Սարգսյանի նախաձեռնությամբ կյարընդ առաջի տոնն այսօր նշվել է հավոր պատշաճի։ Գյառնընթ առաջի տոնի նախորեին նորապսակ զույգերի համար իսկական տոներ կազմակերպել ոստիկանության Բաքում։ Ոստիկանապետին կից կանանց հասարակական խորհրդի նախագահի տեղակալ Նայիր Ադավթյանի խոսքով այսուհետևս ազգային տոները կլինեն իրենց ուշադրության կենտրոնում եւ կնշվեն։ Ամուսնության առաջին տիարնընթ առաջը, կամ ինչպես ժողովուրդն է ասում, տրնդեզը համակարգի նորապսակները նշեցին գործընկերների ու վերադասի հետ։ Նորապսակները հուզմունքով խոստովանում էին կազմակերպած միջոցառում իսկական անակնկալ էր իրենց համար։ Այո, անակնկալ էր, հրամանատարն ուղղակի մեզ տեղակ պահել, որ նման միջոցառում կա։ Սպասված արարողություններ սա մեզ համար։ Ոստիկանապետ Ալիք Սարգսյանը նորապսակներին մաղթեց ընտանեկան երջանկություն։ Նրա խոսքով ընտանիքը պետության հիմքն է, մեր երկիրը մեծ ընտանիք է, որտեղ բոլորս ապրում եւ իրագործում ենք մեր երազանքները, նշեց Ալիք Սարգսյանը։ Ես ուզում եմ, որ դուք երջանիկ լինեք, նա բարամատ ոստիկանները, որ այսօր միասին ընտանիք են կազմել, հավատացած են մեր ոստիկանական բոլոր ավանդույթները, ապագույն ավանդույթները, դուք ձեր ընտանիքներում զարգացնեք, կլինեք լավագույն ու օրինակելի եւ մշտապես ձեր օրինակելի ընտանիքով, ձեր զավակներով, որ պետք է հետագայում ունենաք, մեծուկ կլինեք մեր երկրի ամրապնդմանը, մեր իքնարի, մեր պետականության ամրապնդմանը եւ բնականաբար հզորացմանը։ Նորապսակներին նաև նվերներ ու անակնկալներ էր սպասվում ոստիկանապետի կողմից։ Մարինե Ավանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Թատրոնը փառավոր է այն անուններով, որոնք սիրված են ժողովրդի կողմից, այն դերասաններով, որոնց խաղը հարազատ է եւ մեծերին եւ երիտասարդներին։ Մենք հիանալի դրամատիկական ու կատակերգական դերասաններ ունենք նաև այսօր, սակայն ի տարբերություն նախորդ տարիների, թատրոն հաճախելու մշակույթը մեր օրերում մի փոքր ձևափոխվել է ու չկա նախկին հետաքրքրությունը։ Թե ինչու է այդպես, փորձել է պարզել մեր նկարահանախումբը։ Վերջին անգամ երբ եք հաճախել թատրոն եւ որ ներկայացումն եք դիտել։ Սրանք էին այն հիմնական հարցերը, որոնք ուղղեցինք անցորդներին պատասխան ստանալու ակնկալիքով։ Հարցմանը մասնակից հիմնականում երիտասարդների մեծ մասը, որքան էլ տարօրինակ է, այդպես էլ չհիշեցին գետ մի ներկայացման վերնագիր, որ դիտել են։ Մյուսներն էլ պարզապես նշեցին, որ թատրոն չեն հաճախում։ Չեմ հիշում, ուշադրի չեմ եղել ինգերիս հետ եմ եղել։ Չեմ եղել, հետաքրքիր չէ։ Ընդհանրապես չեմ այցելել։ Չեն կայցել։ Բայց հուսով եմ մոտակա ժամանակներից կայցելն եմ։ Մեջ հետաքրքրություն չկա, հատկապես թատրոնը։ Ես ինձ հետաքրքրի չի թատրոնը այցելել։ Մոտ 1 ամիս առաջ եմ ժամանակ գնացել դեր։ Ինչ ներկայացում էր։ Ճիշտ ասած, այդպես չեմ ասում։ Ուղղակի ընկերներով գնացել ենք։ Վերջին անգամ երբ եք թատրոն հաճախել։ Այ, թատրոն բավականին երկար ժամանակ չեմ հաճախել։ Ժամանակը չի ներում։ Չի ասի, որ տեն շատ մեծ երկրպագու եմ, բայց սիրում եմ, եթե ակի միշտ չէ, որ տպավորությունա, որ կստանամ են հաճույքը, ինչը որ սպասում եմ։ Վերջին անգամ, հիմա կհիշեմ, դա եղել է անցյալ
2000 չի անցալ չի եղել։